Զանգեզուր TV-ի եթերում Լուրեր լրատվականը շարունակում է արտակարգ ռեժիմով իր աշխատանքը։ Բարև ձեզ։ Ինչպես հայտնում է Պաշտպանության նախարարության ներկայացուցիչ Արծրուն Հովանեսյանը, հակառակորդը Հյուսիսում հարձակումը սկսել է ավելի վաղ, մարտի դաշտում թողնելով տասնյակ դիակներ, հետ է շպրտվել։ Արծրուն Հովանեսյանի տեղեկացմամբ այժմ համառ մարտեր են ընթանում հարավային ճակատում։ Արցախի Հանրապետության նախագահի խորհրդական Դավիթ Բաբայանը գրառում է կատարել։ Արցախի պաշտպանության բանակը շատ ծանր հարվածներ է հասցել հակառակորդին, շոշափելի հարվածներ, հրետանին ամբողջ գիշեր արդյունավետ աշխատել է։ Այժմ առաջարկում են ծանոթանալ ժամը 12-ի դրությամբ առանձնացված լրահոսին, որից հետո կներկայացնենք առավել թարմացված լուրեր։ Ամբողջ գիշերվա ընթացքում Պաշտպանության բանակի ստորաբաժանումները շարունակել են հակառակորդի խմբավորումների տեղաբաշխման շրջաններում լրահետախուզման և կրակային խոցման գործողությունները, որոնց շնորհիվ ոչնչացվել է մեծ քանակությամբ թշնամական զինամթերք և մարդկային ուժ։ Կեսգիշերից հետո հակառակորդի ուժերը փորձել են նոր հարձակում ձեռնարկել հարավարևելյան ուղղությամբ, որը կասեցրել են բանակային ստորաբաժանումները։ Թշնամական ուժերը հաջողության հասնելու փորձեր են ձեռնարկել նաև ճակատային գծի հյուսիսային հատվածում, որը նույնպես կասեցվել է։ Այստեղ ևս թշնամական ուժերը կրել են լուրջ կորուստներ։ Հակառակորդը շարունակել է թիրախավորել նաև խաղաղ բնակավայրերը, ներկադրությամբ թշնամական խմբավորումների հայտնաբերման ու ոչնչացման գործողությունները շարունակվում են։ Քիչ առաջ տեղեկացա, որ այս գիշեր մահացել է Ադրբեջանի զինված ուժերի կողմից գերեվարված 84-ամյա Միշա Մելքումյանը, քաղաքացիական անձ։ Այս մասին Facebook-ի իր էջում գրել է Հայաստանի մարդու իրավունքների պաշտպան Արման Թաթոյանը։ Նա նաև հավելել է, հաշվի առնելով բոլոր ապացույցներն ու փաստագրումները, թե ինչ մարդկային վերաբերմունքի են ենթարկում ու ինչ դաժանությամբ են վարվում հայ գերիների հետ ադրբեջանցի զինված ուժերը, ակնհայտ է դառնում հնարավոր ենթադրությունը, թե ինչից կարող էր մահանալ մեր հայրենակիցը։ Լեռնային Ղարաբաղի հակամարտության գոտում ռուսաստանյան խաղաղապահների տեղակայումը կարող է ամենաօպտիմալ լուծումը լինել։ Բրիտանական The Daily Telegraph-ին տված հարցազրույցում հայտարարել է Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանը, հաղորդում է 10-ը։ Վարչապետն ասել է, որ ինքը հանդես է գալիս Լեռնային Ղարաբաղի հակամարտության գոտում ռուսաստանյան խաղաղապահների տեղակայման օգտին, բայց դրան պետք է կողմ լինեն բոլոր կողմերը։ Եվրոպան պետք է ավելի մեծ ջանքեր գործադրի Թուրքիայի կողմից Ադրբեջանի ցուցաբերվող աջակցությունը դադարեցնելու ուղղությամբ, ասել է վարչապետը։ Պատերազմի հետևանքով Լեռնային Ղարաբաղի հակամարտության գոտում ստեղծված իրավիճակի եւ տարածաշրջանային անվտանգության խնդիրների շուրջ են մտքեր փոխանակել Հայաստանի արտգործնախարար Զոհրաբ Մնացականյանը եւ աշխատանքային այցով Երևան ժամանած Իրանի արտգործնախարարի տեղակալ Աբաս Արաղչին 3 ուշ երեկոյան կայացած հանդիպման ժամանակ։ Մնացականյանն ընդգծել է, որ Հայաստանը հասկանում է Իրանի զգայունությունները տարածաշրջանային անվտանգության նոր սպառնալիքների առնչությամբ եւ կարեւորել է Իրանի դերը տարածաշրջանի կայունության եւ խաղաղության պահպանման գործում։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը 5-7 երեկոյան հեռախոսազրույց է ունեցել Միացյալ Նահանգների նախագահի ազգային անվտանգության հարցերով խորհրդական Ռոբերտ Օբրայենի հետ ամերիկյան կողմի նախաձեռնությամբ։ Ամերիկյան կողմը հավաստիացրել է, որ շարունակելու է միջնորդական գործունեությունը հրադադարի հաստատման ուղղությամբ և կարևորել է հակամարտության մեջ երրորդ ուժերի ներգրավվածության բացառումը։ Էլեկտրոնային հաղորդագրությունների արշավից հետո այս անգամ հարյուրավոր հայեր ցույց են արել Կալիֆոռնիայի Հոթորն քաղաքում SpaceX-ի կենտրոնակայանի դիմաց ընդդեմ Թուրքիայի կառավարության հետ ընկերության արբանյակային գործարքի։ SpaceX-ը նախատեսում է նոյեմբերի 30-ին Ֆլորիդա նահանգից գործարկել TurkSat-5A արբանյակը։ Բողոքի ակցիա իրականացնողները հավատացած են, որ արբանյակը Թուրքիայի կառավարությունը կարող է օգտագործել ռազմական նպատակներով։ Կապանում նույնպես կան Արցախից ժամանած երեխաներ։ Մեր նկարահանող խումբը զրուցել է փոքրիկների հետ։ Նրանք ինչպես ծառի բողբոջը ապրելու իմաստն են խորհրդանշում։ Սրանես։ Քաջարանան ըմբաթուր տղանես։ Մտագիրը։ Մարտակերտցի Արենին իմ զենքն եմ վստահել, ինչպես իր հայրիկին է վստահվել հայրենիքի պաշտպանությունը։ Արենը Սյունիք եկած Արցախցի փոքրիկներից մեկն է, ամենից ճկունը։ Պատմում է իր ու ընկերների մասին։ Ես Ենանան հարուցի եմ։ Իսկ ես Իսրայելան ու նարմալի։ Իսկն էլ է ուրանը։ Մարդագերդում եմ ապրում։ Բի գավիկը չուրջում։ Իկը ասկերանի շորջան յուխնաբատ։ Յուխնաբատ իկներ իրասն հատա։ Մարդագերդ։ Առաջին մտարշով։ Ես նարիկը մարդագերդում։ Ես ասկերանի շորջան յուխնաբատ։ Մարտակերտում ի՞նչ կա։ Խաղալիք, շորերս, տանոս, պարտեզին գնում։ Ուզես էլի գնաս մարտակերտ։ Այո։ Պապան որտեղ է։ Փոստերում։ Խոսում ես հետը։ Հա։ Ի՞նչ է ասում քեզ։ Դերքերում է։ Ի՞նչ է ասում քեզ, որ զանգում է։ Ասում է
Լավ ես, ասում եմ հա։ Էլ ինչ ասում։ Ասում հա։ Ինչ ես անում, ասում եմ հաղում եմ։ Որ մեծ անաս, ինչ ես ուզում դառնաս։ Ֆուտբոլիստ։ Արենը ֆուտբոլիստ, իսկ Գերմանը ոստիկան է ուզում դառնալ։ 8 տարեկան է տղան, Ասկերանի շրջանի Խնաբադ գյուղից է եկել։ Կապանում ես շատ լավ եմ ազգում ինձ։ Բայց մեր իմ Ասկերանը ես շատ եմ կարոտել, որովհետև մեր Բաքու մարզվելի տեղեր կա, ֆուտբոլի դաշտ կա։ Սպասում եմ, որ կռիվը վերջանա ու ես գնամ տուն, իմ հայրիկս դիրքերում է, իր հետ ես ամեն օր խոսում եմ ու ինքը ասում է, որ մի քիչ էլ համբերեք, մի քանի օրից կռիվը կդադարվի։ Հավատում ես հայրիկին։ Այո։ Ես ամեն ինչ հետ խաղաղություն եմ ուզում, որովհետև մարդիկ զոհվում են։ Կապանում փոքրիկների առօրյան հիանալի է անցնում, արևը ժպտում է նրանց։ Ամենասիրած կենդանի շունն է, որ տխուր եմ լինում, գալիս եմ իր մոտ, կիսվում եմ իր հետ։ Լսում եք, ես հասկանում եմ։ Այո։ Ո՞նց է արտահայտում, որ հասկացել է։ Ինքը հաճում է։ Պատերազմը պարտվել է այս երեխաներին, միաժամանակ պարտք է մնում կարոտ։ Գերմանի հայրը ճիշտ է ասում, քիչ մնաց, այս արհավիրքն էլ կավարտվի։ Երեմյան, Արեն Հարութի, հաղթելու ենք։ Ծնվել է Արցախցի ընտանիքի 8-րդ զավակը՝ Միքայելը։ Հակառակորդի հարվածներին մանկան քիչերով ենք պատասխանում։ Ծնվել է ամսի 26-ին, 22-ից 40, 3800 կիլոգրամ, 51 սանտի բույը։ Երևանում լույս աշխարհ եկած հերթական արցախցի մանկիկն է, փոքրիկ Միքայելը բազմազավակ մայրիկի 8-րդ երեխան է։ Ցանկանում եմ մայրիկները շատ զավակներ ունենան, որովհետև ապագայ զինվորներ են։ Սա է տիկին Լուսինեի ոչ միայն ցանկությունը, այլ նաև պատասխանը իրենց խաղաղությունը խլած թշնամուն։ Արցախը վերածնվելու է, ապրելու և շենանալու է մանկան նոր ճիչերով, այնինչ պատմականորեն մերն է, մերն են մնալու է, այլ կերպ լինել չի կարող, համոզված է տիկին Լուսինեն։ Մեր հողերն է, մեր Արցախն է, պապաս էլ ագրվել 92 թվականին։ Սպասում ենք, անհամբեր նստած սպասում ենք, որ գնանք մեր հողը, մեր տները։ Բազմազավակ մայրը երեխաների հետ Երևան է եկել Մարտակերտից պատերազմի երկրորդ օրը։ Հրետակոծվող Արցախից Երևան տեղափոխված ընտանիքի ճանապարհը հեշտ չի եղել։ 6 ամս կես առաջ շուտ սկսել են կրակել, երեխեքը քնած էին եղել, դե արդեն տենց զարթն անշուշուտ, ով ինչ կարած հակավ, տենց էլ առանց շոր էր բան։ Պատերազմի այս դժվարին օրերին տիկին Լուսինեին ուժ ու ժպիտ են պարգևում իր երեխաներն ու առաջին հերթին նոր ծնված Միքայելը, որին հայրը դեռ չի տեսել։ Կամավոր ռազմաճակատ է մեկնել և մինչև օրս այնտեղ է։ Հպարտ եմ, ասենք, որ դեղ է, օգնում է, չի թողել, տենց հա կարա թողնի գա, բայց չէ, պիտի մնա, օգնի մեր տղերքին, մեր ժողովուրդին, որ հաղթենք։ Գրեթե ամբողջ ընտանիքն է այստեղ ծննդատան Բաքում, արցախցի նորելուկի դուրս գրման օրն է։ Այս ուրախությունս մեր ապագան Աստո բարգևն է։ Նորածնին եկել են տուն տանելու նրա տատիկը, քույրերն ու եղբայրները։ Ոչ մեկ անգամ պատերազմ տեսած արցախցի Արևիկ տատը համոզված է, այս փոքրիկը սպասվող մեծ հաղթանակի և Արցախի հարատևության ևս մեկ խորհրդանիշն է։ Ես իմանում եմ, որ հաղթությունը մեր հետևից է, պիտի հաղթենք և նորից մեր ազգը շարունակի ավելանա, մեծանա, աճի և սիրի։
Ուրախությամբ ու ջերմությամբ բոլորը դիմավորում են փոքրիկին ու նրա մայրիկին, մինչ հայրը շատերի պես այս օրերին ռազմաճակատում է նրա ժամանակավոր բացակայության մասին նորացնի մեծ եղբայրն է հպարտությամբ խոսում, քաջ գիտակցելով, թե ինչու այս պահին հայրիկն իրենց կողքին չէ։ Չէ, պապան, կա ես եմ տան տղամարդը։ Բոլոր պապաներք Արցախում են, որ մենք խաղակ ապրեք, որ մենք հաղթեք։ Այսպիսին է պատերազմող ու վերածնվող Արցախի պատասխանը թշնամուն, ամենակրտսերից մինչև ամենատարեց, իրենց հայրենի հողում կրկին խաղաղ ապրելու և արարելու հույսով, սպասումով և հզոր հավատքով։ Հովանես Պարաշյան, Արշակ Խաչատուրյան, Մնացական Եփրիկյան, Զինուշ։ Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանը 7 մարզերում փոխմարզպետներ է նշանակել։ Ղեկավարվելով Հանրային Ծառայության մասին Հայաստանի Հանրապետության օրենքի 9-րդ հոդվածի 9-րդ մասով, Մելիքսեթ Պողոսյանը նշանակվել է Սյունիքի մարզպետի տեղակալ։ Առողջապահության նախարարությունից հայտնում են հոկտեմբերի 30-ի ժամը 11-ի դրությամբ Հանրապետությունում կորոնավիրուսային հիվանդության դեպքերի ընդհանուր թիվը հասել է 87,432-ի, որից 54,316-ը առողջացած, 1,300-ը մահվան ելքով։ Նախորդ մեկ օրում արձանագրվել է կորոնավիրուսային հիվանդության 2,398 նոր դեպք, առողջացածների թիվը ավելացել է 1,059-ով, գրանցվել է մահվան 28 նոր դեպք։ Նախորդ օրը արձանագրվել է մահվան ևս 4 դեպք, երբ հիվանդ ունեցել է կորոնավիրուսային հիվանդություն, սակայն մահվրա է հասել այլ հիվանդության պատճառով։ Այդպիսի դեպքերի թիվը հասել է 358-ի։ Ռուսաստանի արտաքին գործերի նախարարությունում չեն բացառում, որ Լեռնային Ղարաբաղի հակամարտության գոտում կռվող Սիրիայից և Լիբիայից վարձկաները կարող են հայտնվել Ռուսաստանում, այս մասին գրում է ՌԻԱ Նովոստի գործակալությունը։ Նման վտանգը հերքել անկասկած չի կարելի, գործակալության հեզրությամբ հայտարարել է Ռուսաստանի Դաշնության փոխարտ գործնախարար Օլեգ Սիրոմոլոտովը։ Նրա խոսքով ահաբեկչության դեմ պայքարում մանրուքներ չեն լինում, հարկավոր է վերլուծել ցանկացած ռիսկ, այդ թվում պոտենցիալ ռիսկերը։ Գերմանիան 2 միլիոն եվրո կհատկացնի Կարմիր Խաչի միջազգային կոմիտեին Լեռնային Ղարաբաղում մարդասիրական օգնություն ցուցաբերելու համար, այս մասին հայտարարել է Գերմանիայի արտաքին գործերի նախարար Հայկո Մաասը։ Կարմիր Խաչը, որ ներկայումս միակ մարդասիրական կազմակերպությունն է, որը մուտք ունի դեպի հակամարտության տուժած տարածաշրջան, խնդրել է միջազգային հանրությանը տրամադրել 9 միլիոն եվրոյի շտապօգնություն, Գերմանիան 2 միլիոն եվրո կհատկացնի, ասել է Մաասը։ Նախարարը ընդգծել է, որ ձմեռը մոտենում է և Լեռնային Ղարաբաղը սննդամթերքի մատակարարման հետ կապված լուրջ խնդիրների առաջ է կանգնելու։ Այս ժամի համար այսքանն ենք նախատեսել, իսկ դուք դիտեք ծնունդով ջավախցիների մարզումները ռազմաճակատ մեկնելուց առաջ։ Հաղթելու ենք։Այստեղ կրակում են, մարզվում, պատրաստվում հայրենիքի առաջնագից մեկնելուն, հաղթելուն։ Արքելեկտրիկի դուխը տեղն է, մարտական, հաղթելու տրամադրվածությամբ։ Հանրապետության բոլոր զորավարժաններում նույն պատկերն է, կամավորականների, զորահավաքի մասնակիցների հոսքը չի դադարում։ Զինուժի սպաները բոլորին են պատրաստում ռազմաճակատ ուղարկում։ Ժավախցիներով որոշել ենք գնանք պահպանենք մեր սահմանը, մեր երկրի անվտանգությունը, մեր զինվորներին քաջալերենք, ուժ տանք, թիգուն քննենք ամեն ձևի, պատրաստ ենք ամեն ձևի ծառայել։ Այս հատվածում ծնունդով ջավախքից մեր հայրենակիցներն են պատերազմի լուրը լսելուն պես շտապել են մեկ հարկի ներքո, ջոկատ են կազմել ու կրակադաշտ մեկնել։ Տրամադրությունը մարտական, շատ բարձր գնում ենք, ջարդը տանք այդ անասունների, ոչ մի խնդրեմ չունենք ոչ մի։ Համավարակով պայմանավորված ջավախքում բնակվող և Հայաստանի քաղաքացի հանդիսացող մեր հայրենակիցներից ոչ բոլորն են կարողացել վերադառնալ հայրենիք ու կամավորագրվել, ովքեր այստեղ են, գրեթե պատրաստ են մարտի առաջադրանքի։ Յուրաքանչյուր հայ երկրում ապրող, թե արտասահմանում ապրող, պետք է գիտակցի, որ ինքը շատ մեծ առաքելություն ունի իր հայրենիքը պաշտպանելու, իր պապական հողերը, պապերի գործը շարունակելու։ Պատրաստ ենք մարտական, գնում ենք, սատկացնենք մեր թշնամուն, հաղթանակից հետ գնանք։ Ծնունդով ջավախքից հայ երիտասարդները տղամարդիկ չափազանց մեծ ցանկություն ունեն մասնակցելու հայրենիքի պաշտպանությանը, սակայն նրանց համեմատաբար ավելի երկար պատրաստություն է անհրաժեշտ, նրանք զինվորական ծառայություն կարելի ասել գրեթե չեն անցել, հետևաբար մարտավարությունն ու զենքի հետ շփումը սկսում են առաջին քայլից։ Մենք ստեղծել ենք այս ջոկատը, կարողացել ենք և անպայման մեր համեստ լուման ենք ուզում ներդնել մեր համազգային հաղթանակի գործը։ Բոլորին մեկ կազմում ընդգրկել է ջավախ հայրենակցական միությունը, կազմակերպության ղեկավարն էլ ջոկի հրամանատարն է, ինքն է գլխավորելու ստորաբաժանման ընթացքը դեպի Արցախի մարտնչող ուղություններ։ Որոշել ենք գերակային պատրաստվածություն անցնենք, հետո մարտավարական պատրաստվածություն անցնենք, բուժ պատրաստվածություն, ամեն
բոլորդի համար շատ քան ժամկետներ ենք տրամադրում, ասես հագեցած գրաֆիկով աշխատում ենք։ Օգնությունը միայն ֆիզիկապես չէ, Ջավախքը պատերազմի առաջին իսկ օրից հումանիտար աջակցություն է ցուցաբերում Արցախ աշխարհին, ուղարկելով դեղորայք, սնունդ, հագուստ եւ իհարկե գումար կարիքների համար։ Մեծ ծավալի դրամահավաք կազմակերպվեց եւ այսօր էլ կազմակերպվում է, ինչպես Ջավախքում, այնպես էլ Ջավախքյան Սփյուռքում, հատկապես Ռուսաստանի Պաշտպանությունում եւ այլ երկրներում գյուղերով են համախմբվում, համախմբված գյուղերով, այսինքն գյուղասկան գումար, նորից երկրորդ փուլ, նորից երրորդ փուլ, այսօր արդեն երրորդ փուլի դրամահավաքն է ընթանում, ուրեմն ռուսական Ջավախքյան Սփյուռքում եւ Բուն Ջավախքում, եւ բավական պատկառելի գումարներ են հանգանակում եւ փոխանցում Հայաստան համահայկական հիմնադրամին։ Ջավախքի մեր հայրենակիցների օգնությունը շարունակվում է։ Այս օրերին նույնպես Ախալքալակի, Ախալցխայի, Ծալկայի, Նինոցմինդայի հայերն ակտիվ նախաձեռնություններով են զբաղված, օգնելու են, աջակցելու են Արցախին, ինչքան որ անհրաժեշտ լինի, եւ հաղթելու են բոլորով բոլոր ճակատներում։ Դավիթ Դավթյան, Նացական Եփրիկյան, Զինուշ